mă amestec în el. Vai, Anahit, urmezi ca așa, dacă ești durechel. Șat, chiar Petrosian, șat și ata dure să achel. Ești ta imi dânele așa te chel. Chiar Petrosian, șat și nărar ca lenc. Ce am alus nici el? Am ei nici. Ești ta, sunt lăsinen, șat și nărar ca lenc, nici tu ca anume cum e să amăr. Ești ta. Մենք ձեզ շատ-շատ ենք սիրում, ես էլ ձեզ երեխեք շատ-շատ սիրում եմ։ Գնանք։ Տղաներ։ Երեխեք, չգնանք արդեն։ Գնանք, ուր ենք գնում։ Ուր ենք գնում, տուն։ Հա, եթե ոչ մեկ ոչինչ չունի անելու, կարանք հենց տեղից է գնանք։ Te zgush că gnea clav, va ha că handi tank. Era un pe pe să am chat. Pe stai să țin. Faca ere. Faca. Borodis. Borod Levon Jamotsas. Lav shnorakam tsunduk. Normal, normal, arnisti. Բայց ոնց ես սենց ստացվել, որ… Ինչ եմ, որ եկել եմ ստեղ։ Հա։ Ճիշտ ասեցի, ես Ալբերտին եմ ման գալիս։ Չկա, զանգում եմ, ան չի պատասխանում հեռախոսները։ Նարո ջան, բայց ինքը քաղաքում չի գիտեիր։ Արդեն իմացա։ Բայց ոնց է եղել, որ գնացելա ոչ մի բան չի ասել։ Չէ, դե ուղղակի հարցեր կային նրա պատճառով։ Արման, ինչ-որ վտանգ կա, եթե տենց բանկայից պիտի անպայման իմանա։ Չէ, ոչ մի բան չկա, ոչ մի վտանգ, արդեն անցել գնացել է, ուղղակի բիզնեսի առումով է գնացել, դե հարցեր կան, որ ինքը պետք է մենակ լուծի ու թղթեր կա, որ ինքը մեղնակ իր անկումի ստորագրելու, այդ կան բանով ջան։ Ուզում ես ասել, որ բիզնեսն է պատճառը, որ առանց ասելու գնացել է։ Հա, ես հասկանում եմ, տարօրինակ է, բայց հա, վաղ ինքը կգա կխոսես։ Լավ, իսկ ինչ-որ համար կա, որ կարող եմ կապվել իր հետ։ Ճիշտ ասած, Գլով ջան, ես լե իրա հետ չեմ խոսացել, մի չգիտեմ։ Դու չգիտես, թե ինչ համար է իրա մոտ։ Չէ, բայց կարող ճշտ եմ պետք, հա։ Հա։ Գոհար ջան, նորություն կա։ Չէ, ոչ մի նորություն էլ չկա։ Բայց տարօրինակ է։ Հա, շատ տարօրինակ է։ Վայլի, տեղս չեմ գտնում։ Լևոնը վերկացավ, գնաց օֆիս։ Բայց ինչի թողեցիր, որ գնա։ Ինչի, ես կարող եմ ինչ-որ բան Լևոնին արգելել։ Չի լսում։ Չգիտեմ, Գոհար ջան, չգիտեմ ինչ ասեմ։ Բայց դու պիտի ուշադիր լինես։ Լևոնին ասա թող տուն գա ու չթողնես տնից դուրս գա, մինչև Ալբերտը գալու։ Ես շատ եմ անհանգստանում, Լիտ ջան։ Գիտես, ես ինչ կանեմ, հիմա կզանգեմ Արամին, կասեմ, որ գա Լևոնի հետ լինի։ Պետք չի։ Լևոնին չգիտես։ Հետո էլ չգիտեմ, անհանգստանում եմ, մտածում եմ, կարող է այս պատմությունը դեռ ավարտված չի։ Կարող է Ալբերտը ինչ-որ մեզ չի ասում, որ չանհանգստանանք։
չգիտեմ, լավ, ամեն դեպքում, որ Լևոնը գա ինձ զանգի, հա? Լավ, լավ, լի ջան, կզանգի։ Ստացել որ մենք ստանանք։ Ինչի՞ ես եկել, ի՞նչ ես ուզում։ Ո՞ս թե ինչի։ Այ դու միջազգով ասել, լսեի որ գնքունա գալի ու կնոջ ձայնա գալի, ներ չէին մտնի։ Հա դե դու կարող ես չմտնել, ասել են ձայնը դից հարաբերական է, կամ ձայնի արագությունն է գալիս։ Տես չեմ ստացվում։ Ինչի՞ ես չեմ ուզում քեզ հետ խոսել։ Ես ավելի լավ է գնամ բացի։ Ո՞նի դասեր դես մի գնա այս հավը տամ։ Այդպես ոնցոր դրակուլայի առանցա դախվելան։ Ինչի՞։ Բայց ինչի՞ անում որ դից պայթեց։ Դու լեյլի ռումբես ծախում տերորիստների ինստենցը հասկացա։ Դու ծախում ես, այո։ Ես չեմ ուզում քեզ հետ խոսել։ Իսկ ինքն է ապայնացում։ Քեզ ինչ որ բան բացատրել է, նույն եթե կապիկին վաց բարես սովորես է։ Բայց ես ինչ եք ուեմ, ոնց եք, լավ եք, հա, դիկ ինչ եք, անչիշն ասեք, ինձ շատ եք չեք արոտ էր։ Հա, շատ, զավել դեկ որը չինչ եք արում դպրոցում։ Դիկ ինչ եք արդը տունը, այն մաս նստաց էի, ասի ինչ հանեմ, այդ գրեմ հանազատ դպրոցը, ասի մատ Ուրեմն, Նյուտոնը ու Էյնշտեյնը այ վերևից նայում են, թե սա ինչ անհաջող բառ ֆիզիկոս է, ու դիտմամբ այս հենց էքսպերիմենտներ անում որ գնա, սա էլ գրաֆիկ է, բացառը բացվում է ասում։ Մի սրան տեսեք, մի սրան տեսեք, չստացված մարդ, բութ արած, դատակ անոտ, մարդ, որը չունի ոչ ճանապարհ, ոչ հետաքից։ Վերջ! Մնում եմ դեմ, իմ ներկայությամբ իրար ծեցեիք ու վերջ, ամեն ինչ դարտելին էր, դուք իմ դպրոցի ամենաթույլ աշակերտներից են վաղնեք։ Չէ, ես ամենաթույլ աշակերտի հետ կարող եմ լեզու գտնել, այդ բայց սա հետ ոչ մի դեպքում, որովհետև սա ավարտել է բույթերի և հիմարների համալսարանը։ Պահ, ես ունեմ ավարտել եմ, դու ինչ ես արել։ Լրացեք, Նիկոլիչ, եթե գնացեք այստեղից, իսկ դուք, պարոն Ղազարյան, ասել եք, չէ՞ ձեզ կարգի բերեք։ Իշիկոն, պետք է փոխեցնենք ես ու դու ու իրականենք ինչից դա։ Շատ ծառայելի էր։ Զավեն Գրիգորիչ, կարող եք գնալ։ Իսկ դուք, պարոն Ղազարյան, եթե ուզում եք, կարող եք այդ տեսքով գնալ։ Խնդրեմ, դուրս եկեք, բայց միայն մի պայմանով, որ այդ դպրոց չեք մտնի։ Չեմ հայտնի սա։ Հուսով եմ, որ մոտակա երկու շաբաթը ձեզ չեմ տեսնի։ Ասում են գնա դպրոց։ Գալիս են դպրոց, այն չէ բանը գմփստում նայում նկատողություն անում։ Բրակ մի դպրոց։ Playboy! Բայց ես ամեն բան ճիշտ է հաշվարկել։ Լիզա, ինձ հանգիստ թող։ Էլի լարված ես, հա՞։
Մինչև չասես ինչ եղել, ես քեզ ազատ չեմ թողի։ Առաջինը չի որ ես քեզ ճանաչում եմ։ Լիզա, ոչ մի բան չի եղել, ինձ հանգիստ թող։ Մի քիչ նյարդային եմ, լարված եմ։ Ուղղակի դու ինձ չես վստահում, եթե վստահեիր։ Լիզա, հիմա դրա ժամանակը չի, ինձ հանգիստ թող, գլուխս պայթում է։ Գյուղան, հասկացի, ես ուզում եմ օգնել քեզ, ես ուզում եմ, որ կիսվես ինձ հետ, որ վստահես ինձ, ես ամեն ինչ կանեմ, որ դու ես վիճակից դուրս գաս։ Լավ, երբ որ պետք լինի, ես քեզ կասեմ։